Շնորհակալություն։ Ես եւս խոսքս սկսեմ բարի մաղթանքով, բարի երդ կենտրոնով եւ նաեւ հայտնել պատրաստակամությունը սիրո համար ստեղծել։ Իրականում մեր երկրի համար եւ նաեւ տարածաշրջանում ստեղծած իրավիճակի համատեքստում չափազանց կարեւոր է նման կենտրոնների ստեղծումը եւ ամենակարևորը թերեւս այս կենտրոններում նման ձևաչափերում գեներացվող մտքերի պրակտիկ կիրառության ապահովումն է, որը հուսանք կստացվի։ Ես այսպես երկրի ավելի նեղացնեմ խնդիրը ըստ մասնագիտության, հա, երևի թե մասնագիտական հետաքրքրությունների, փորձեմ ներկայացնել տեսակետս։ Պարոն Մեհրաբյանը նշեց այս վերջին լարվածության պատճառների մասին, ես մի փոքր հետ գնամ այն իրավիճակ, այն լարվածությունը, որ այսօր ստեղծվել է Իրան-Ադրբեջան հարաբերությունը, սա ուղի հետևանք է 44-օրյա պատերազմի արդյունքում տարածաշրջանում փոփոխված ուժային բալանսի և դրա արդյունքում հաջողություն արձանագրած թուրք ադրբեջանական դաշինքի ներում քաղաքականության, որը դրսևորում է երկու մակարդակում միաժամանակ կոնկրետ Իրանի դեմ՝ միկրո և մակրո մակարդակներում։ Երբ որ մենք վերլուծում ենք պատերազմի հետևանքները, որպես պատերազմի հետևանքով իր դիրքում զիջացկող, նշում ենք միանշանակ նաև Իրան-Իսլամական Հանրապետությանը։ Եվ այսօր ընթացող գործընթացները հստակ թուրք-ադրբեջանական դաշնքի կողմից Իրանի դեմ հետևյալ նպատակներն են հետապնդում։ Ընդհանրապես Իրանին դուրս մղել, այսինքն օգտագործելով այս ստեղծված իրավիճակը, դուրս մղել տարածաշրջանային հիմնական զարգացումներից, գործընթացներից, որպես ուրեմն առանցքային և այստեղ շահեր ունեցող և մշտապես ակտիվություն դրսևորած դերակատար, և սա մակրոմակարդակում և միկրոմակարդակում Ադրբեջանից ընդհանրապես թուլացնել, հնարավոր թուլացնել Ադրբեջանի կախվածությունը Իրանից, որտեղ տասնամյակներ շարունակ անկախությունից հետո, Ադրբեջանի անկախությունից հետո Իրանը Ադրբեջան, Թուրքիան և Ռուսաստանի զուգահեռ բավականաչափ ակտիվ կերպով, հատկապես կրոնական մշակութային գործոնը շեշտադրելով մրցակցել է այս երկու ուղղամ պետությունների հետ։ Հիմա ինչ է տեղի ունենում այս ուրեմն համատեքստում։ Երկու հիմնական շեշտադրումք փորձեմ կատարել։ Պարոն Մեհրաբյանը նշեց իրավիճակային պատճառները ուրեմն այս լարվածության, բայց նշեմ, որ մինչև կոնկրետ Գորիս Կապան ճանապարհի միջադեպը իրանական կողմը իրավական, ադրբեջանական կողմը իրավական հիմքեր է ձևավորել նման քայլերի համար, մասնավորապես մի քանի անգամ դիվանագիտական ճանապարհով զգուշացել էր Իրանի, որպեսզի դադարեցվեն դեպի Արցախ մատակարարումները և անգամ ուտա էր արվել Բաքվում Իրանի դեսպանին, որին հաջորդեց արդեն կոնկրետ գործողությունը։ Իսկ դրանից հետո շատ չմահարանալով պարոն Մեհրաբյանը նաև նշեց Ալիևի հարցազրույցը, այլ հետաքրքիր է մի հանգամանք, որ այս լարվածությունը քարոշչական և հրատորաբանական մակարդակում սկիզբ առավ, երբ որ Արդաբիլում օտար առաջնորդի ուրեմն ներկայացիչ այդ Ալիևի բնորոշմամբ հայտնի գյուղական մոլլան, հա, բավականաչափ սուր ելույթ ունեցա, բայց ընդամենը մեկ շաբաթ հետո նա փոխեց իր հրատորաբանությունը։ Այսինքն բոլոր հիմքերը ստեղծվել էր կարծել, որ եթե ադրբեջանական կողմում լինի նպատակ ուրեմն այս լարվածությունը թույլատրել, ապա կարելի է պարզապես դա ինքն ընդունել և չշարունակել, բայց Ադրբեջանի նախագահի հայտնի հարցազրույցից հետո լարվածությունը շարունակեց և խորացավ։ Իսկ սա խոսում է այն մասին, որ հստակ թուրք-ադրբեջանական այս դաշինքը նպատակ է հետապնդում հնարավորինս թույլատրել Իրանի ազդեցությունը ուրեմն ամբողջ տարածաշրջանում և նաև Ադրբեջանի տարածքում։ Ինչու եմ ցանկանում շեշտել Ադրբեջանի տարածքի հենց հետ կապված, որովհետև տեսեք,
հետ պատերազմի շրջանում դարձյալ Ադրբեջանը հայտարարում էր Արցախի օկուպացված տարածքներում շինարարական վերակառուցողական այդ քաղաքականության գործողությունների ընթացքում ներգրավելու բոլոր բարեկամական երկրներ։ Ինչն է հետաքրքիր, որ բազմաթիվ երկրներ ներգրավել են այդ գործընթացին, բացի Իրանից, իրանական կողմը բազմիցս է շեշտել այդ մտահոգությունը, որ կոնկրետ ծրագրերում որտեղ անգամ Իրանի կարծիքն են, Իրանի մոտեցումներն են հարցել, խոսքը մասնարարպես ասեմ կրոնական մշակութային կառույցների ենթադրենք վերական նորական գործողությունը, այդպես էլ որևէ ընթացք չի տրվել։ Իսկ այս կոնկրետ լարվածությամբ և դրան զուգահեռ մշվեց տնտեսական կոնկրետ քայլերով, ուրեմն փորձարարում ամբողջովին դուրս մղել Իրանին Ադրբեջանից։ Իհարկե հիշեցնեմ պարզապես, որ մինչև այս էլ հասարակական քարոշչական մակարդակում Իրանի հանդեպ մշտապես գեներացում էր թշնամանք սա Ադրբեջանի քարոշչական քաղաքականության, պետական քաղաքականության կարևոր առանցքներից ուղղություններից մեկն էր Հայաստանը, Իրանը և Ռուսաստանը։ Եվ այսպես վերջում նշեմ Իրանի մոտեցման առանձնահատկությունները, հատկապես շեշտում է սահմանների անխախտելության մասին որպես կարևորից և հատկապես շեշտադրում է ուրեմն Զանգեզուրի միջանցքի հանգամանքը։ Ուզում եմ նշել, որ Զանգեզուրի միջանցքի բացառումը որպես այդպիսի ներկայում բավականաչափ կարևոր խնդիր է, որով Իրանը փորձում է, իհարկե հասկանալով, գնահատելով դրա հիմնական սպառնալիքը և ողջ տարածաշրջանի համար ընդհանրապես և մասնավորապես Իրանի համար, բայց սա լրջագույն թեմա է, խնդիր է, որով Իրանը կարող վերադառնալ տարածաշրջան։ Եվ այս խնդրի պարբերական շրջանառումը հենց այդ նպատակն է հետապնդում։ Այստեղ մի կարևոր, հա, փորձեմ շաղկապել մեր շահերի հետ, մենք ունենք իդեմս Իրանի տարածաշրջանում միակ դերակատար, որ բաց է բաց Հայաստանի Հանրապետության կողքին, բացառում է Զանգեզուրի միջանցքի ստեղծման ուրեմն հարցը։ Եվ չի բացառում նաև, որ ադրբեջանա-թուրքական տանդեմի այս գործողությունների նպատակներից մեկն է Իրանի այս դիրքորոշման, միտված է Իրանի այս դիրքորոշման փոփոխությանը, որտեղ մենք տեսնում ենք, որ զուգահեռաբար փորձեր արում նույն 3+3 ձևաչափի մասը խոսած, սա ոչ այլ ինչ էր Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, քան Հայաստանին պարտադրել Զանգեզուրի միջանցքի ուրեմն տրամադրումը։ Եվ այս համատեքստում արդեն խոսքս էլ ամփոփեմ, միանալով պարոն Օրդուխանյանի ասացին, որ մենք պետք է փորձենք հնարումս համադրել մեր շահերը, որովհետև այստեղ ակնհայտորեն կան դերակատարներ, որոնք դեմ են հանդես գալիս թուրք-ադրբեջանական տանդեմի գործողություններին, Զանգեզուրի միջանցքի պրոյեկտին, և օգտագործելով այս հնարավորությունը պետք է հնարավորինս ուրեմն հմտորեն, ճկունորեն ուրեմն օգտագործել դուրս գալու թուրք-ադրբեջանական ճնշումների այս ուղեկցից։